Եթե Starbucks-ի կոֆեն մեր ձեռքումա, ուրեմն մեր հերթական հաղորդումը սկսվում է։ Доброе утро всем! Мы решили немножко разнообразить наше путешествие из Лас-Вегаса и прогуляться по областной местности. Сегодня вас ждут красивые каньоны, незабываемые пейзажи и можем поехать. Հաղորդման հովանավորներ Next Gen Vision, Glendale-ում ճարտարապետական ընկերություն, Roser, մազերի հարդարման պրոֆեսիոնալ կոսմետիկ միջոցներ տղամարդկանց համար։ Ну, начнем с областной части Лас-Вегаса. Тоже довольно-таки интересный экспириенс. Могу сказать, что мне этот день понравился даже больше, чем наши тусовки в Лас-Вегасе, потому что их не было просто. И Вообще старый շատ ցուրտ է, այստեղ Vegas, Los Angeles, բավականին ցուրտ է, ասես չի եղել։ շատ մարդիկ են եկել Ռուսաստանից բերել են։ Հետները վերել են, իհարկե։ Բայց դες Las Vegas-ը ինքը շուտվա քաղաք չի, բայց ինչքան առաջ են գնաց, դες ինչքան տներ կա սարքած, ինչքան բաներ կա սարքած։ Մի քիչ էլ որ բնությունը ծառմարդենք են, էս կլինի շատ թույն տեղ։ Իրանք շատ արագ են աճում։ Ու պրոգրես խոսք Ամերիկայից է եկել։ Ամերիկան ինչա կարողանում անի, որ մենք չեն կարողանում անենք հետա։ Ամեն ինչ Ամերիկայից է, իսկ Բայց ինչ են իրանք կա, իրանք էլ են, չէ՞ մարդ մենք էլ ենք մարդ։ Պրոստը իրանք ուրիշ մարդ են, դա դրա։ Օրինակ մեր գյուղը ճարտար որ գնում եմ, ապեր համարը բան չի փոխվել այդ ճարտարում, ինչ կար, տենց էլ մնացել է։ Այս հասան կանյոն, հա, արդեն։ Да, это мы уже на территории каньона. Ուշադիր որ նայում ես աչուձախ, մի հատ զիբիլ գցած է ճամփին։ Ասենք անապատ է, չէ՞, ով ինչ կուզի, ստեղ կարա արի, չէ՞։ Բայց ես զգացել եմ, որ յուրաքանչյուր իրան թույլ չի տալիս։ Ինքը համարում է իր սեփականությունն է ամեն ինչ։ Մի հատ զիբիլ չկա, պես, ուշադիր նայ։ Դե Las Vegas որ ասում են միշտ մարդիկ դեռ պատկասնում են ինչ-որ գիշերային կյանք եւ այլն։ Պրինցիպի ճիշտ են պատկերացնում, բայց մենք Las Vegas-ի այդ գիշերային կյանքը չտեսանք։ Այսինքն տեսանք, բայց շոուների չհասել են գնանք, չոտնց հետաքրքիր առիթներ չեղավ, բայց ինքը իր իզումենկան ունի, իր հետաքրքրությունը ունի։ Ինչ ես խոսում։ Ես ասացի տվել ես դու արդեն։ Որը պտամ։ Առաջ ասացուց տա։ Նիչը, ասիկան, ես ասացուց տվել է։ Բայց ես ասացի երկու հավարտում կա։ Արա առաջինը չկա։ Լավ, օքեյ, Las Vegas-ից դուրս։ Las Vegas-ից դուրս որոշեցինք գրանք մանգանք, տնենք ինչ կա։ Ու առաջինը ոնց որ որոշեցինք ռետրո Կենյան նայենք, որ կոնտրաստ լինի էլի քաղաքի ու դեպքության մեջ։ Գնացինք բարձրացած սխալվել ենք, պիտի ավելի շուտ դրանցվենք, որ կարողանանք մտնենք ներս։ Hello. Got a reservation? No reservation. Park is sold out. You'll need to exit, make a reservation for later at that website. Oh, Take a left right up. okay, thank you so much. Չեք կարամ դտնեմ։ Չէ, ասում է, այստեղ մենակ բանով է, զարանի պետքա բան անես, ռեզերվ անես, որտեղ պարկինգը ֆուլ է։ Իսկ չեն կարող են երկար ֆրանկ մի հատ պես չի ստանք, չմտնենք, արի որը գնաս գնալ ֆրանկ ու իսկա։ Ասեմ սխալվա ուզում։ Հա, սխալ ասես։ Փոխի բանը։ Այլի հայավարի մտակ տեսած։ Այդ ռասմս պրոգրես չէ։ Ես Սես չանենք։ սենս չենք կարող մենք պրոգրես։ Եթե մենք սենս է։ Պրոգրեսը դիսցիպլինայի մեջ է։ Ես քո հետ համաձայն։ Ամերիկացին կյանքում սենց բան չեր անում։ Սարը նայելու համար էլ պետք է նախորդ ռեզերվեշն անես։ Այդտեղ ուժը շտտեմ։ Ես հատո լավ կադրեր եմ նկարում, դուք Ահա նկարի ոստա։ Мы остались все под впечатлением, но тем не менее мы на самом ретро каньоне даже не были.
այդ են տեղերից մեկն է, որտեղ քեզ ապացուցում է, որ բնության դեմ մենք ով ենք։ Մենք սինքրուսկի հանգիստ նստեք տեղներ։ Կարմիր սարերի կանյոն, Red Rock կանյոն, նահանգը Նևադա, ստատուսը որպես ազգային պարկ, տարածությունը 793 քառակուսի կիլոմետր, տուրիստների քանակը տարեկան 2 միլիոն։ Այստեղ կարելի է մի հատ գորալ հավեսով։ Ինչ գորանք։ Գորանք։ Եմ որ մեջը ինչքան Ինչ կազալ։ Բայց ես ոչ մի բան չունեմ մեջս։ Դու կարաս լսես։ Հələ մի հատ գորացեք տնամ։ Կարող է հավեսել։ 2 3 Այս բնության դիմաց դու անզոր ես։ Знаешь, что такое анзор? Анзор, у меня друг был Анзор по имени. Дамба Гувера. Тоже очень интересная локация. Одна из самых глубоких плотин в мире. Если մարդ արածն ասարկը դու պատկերացնում ես։ Hoover Dam, հսկայական շինություն, որը հաստատ ձեր վրա կթողնի մեծ տպավորություն։ Նահանգը Արիզոնա, Նևադա սահմանագից։ Գետը Կոլորադո։ Hoover Dam-ի բարձրությունը 221 մետր է, երկարությունը 379։ Անունը ստացել է Հերբերտ Գուվերից, ով այդ ժամանակ արք ու վաճառքի գծով նախագահի օգնականն էր։ Շինարարության սկիզբը 1931 թվական, շահագործումը 1936 թվական։ Այստեղ տեսարաններ են նկարվել հայտնի տրանսֆորմերներ, Universal զինվորը ֆիլմերից։ Один из интересных фактов, то что этот мост, эта плотина находится наполовину в Аризоне, наполовину в Неваде. Только разными руками показал. Здесь Невада, здесь Аризона. Հիմա դու որտեղ ես, ես չգիտեմ դու որտեղ ես։ Здесь Аризона, Դեգնա Նևադա։ река Невада. Ես եմ մտել մտել։ Место впечатляет. Будь здоров. Чтобы один раз увидеть, это того стоит. Я предлагаю нам закруглиться и поехать на следующую локацию. Ու գնացեք ես գրում եմ Արիզոնա։ Դա ապեր, արի բաց չեմ ապեր։ Դե հետո այդ համալյոտի տոմս բան ապեր։ Միատեր եմ դուշը։ Հաջող Давай ցավը, հաջող։ Դա մնաց։ Արի ոս ջան գնաց։ Ա. Արի գնաց։ А пока мы ехали в Дамбу-Гуверу, Сурен спал. Спал и видел сны. Красивые. Խնդալուն գիտես որն է, ինքը միշտ գալիս ասում է այնքան զբաղված եմ, ես ժամանակ չունեմ 2 ժամ եմ քնում, բայց մենք որտեղ լինում ենք իրար հետ, իսկ մենք շատ ենք իրար, ինքը անընդհատ մեզնից շատ է քնած։ Իր բնավորությունը չեմ կարող բացահայտել։ Թվում է թե ինքը ուզում է շատ լավ լինի, բայց ինքը չի շտապում։ Չքնում է։ Հետո վերակենում ես, ես ինչի չեք նկարել, այն ինչի չեք նկարել։ Նոս սուրճ ան, ու մի հատ հասկանանք ու ինչ ես ուզում ես կյանքից ու կամ քնի կամ եկած նկարի ապետ։ Դա մոգովերը ճանապարհին վերջում էին նստել, սերախոսի մեջ ինչ-որ նկարներ էին անում, բան։ Это аутлет, и здесь гуляет такая легенда, что самые низкие цены, самые красивые цены. Բայց մի րոպե աուտլետներ մտնելուց առաջ պետք է որոշենք ինչքան ենք խաղում։ Որտե՞վ է մտնել Это хуже, աուտլետ։ чем казино. Դե այնց անենք որ չբաժանվենք անայք։
Sense. Не больше $500. Okay, so 500-ի մաքսիմում։ Ա, Իմ համար է։ Դե գնացինք, ասում են ամենալավ outlet-ն է։ Գնանք Vegas-ի outlet։ Անընդհատ ասում են, որ Las Vegas-ի outlet-ը լավն է։ Ես յուրահատուկ ինչ-որ բաներ չտեսանք, որ առնենք, ինչ-որ sense սրտի թրթիրով մտել էինք, գնացինք այդտեղ, որ հեսա թույն առևտուր ենք անելու, ոչ մի բան էլ sense հատուկ չարանք։ Դե outlet-ը մեզ չի որ պլանավորած էր որ գնանք, ուղղակի ոնց որ մի ժամ այտենց պատուհան մնաց, որոշեցինք գնանք մի բան առնենք։ В общем, мы закупились одеждой, просто один пакет. Доедем до номера и все покажем. Outlet-ը էդի համեր սպորտ է։ Ուշև միտեղես հասնում հոգիդ դուրս է գալի։ Harик, Mik, how much? Проходите. Վերջապես։ Հիմա sense ախպետի ցույց տաս։ Да, ты тоже должен Հա, показать. բայց հիմա այստեղ։ Հա։ Մայքա եմ վեկալել, տրուսիկ եմ վեկալել։ Ու վեշ Ջինս եմ վեկալել, մեկ էլ կնոջս նվեր եմ վեկալել։ Խնդրեմ, հեսա։ Սվարցիվկա։ Ես $500 չկարացի հասցնեմ ծախսեմ։ Հասցնել ես։ Կոստյում։ Կարիշնի գույնը։ Լավա, շատ սիրուն է։ Okay. կոստյում, սվիտերչիկ, Okay. աղջիկներիս համար կուրտկաներ ու սպարտիվներ, համարյա ինձ համար եմ առել։ Բարով պատրթեք։ Բարով պատրդենք։ Մոռացա ցույց տամ, նասկի եմ առել։ Շատ կարևոր էր այդ փաստը։ Լավ եկեք գնանք հանգստանանք, վաղ առավոտ կհանդիպենք։ Американцы умеют вокруг чего-то такого, знаешь, вроде бы маленького и скромного построить что-то большое. Они умеют работать с информацией. Shelby America. Էսի այմ ավելի թանկա, քան խոսքի մի ժամանակակից ավտոներից շատ է։ Ժանոց։ И интересно, они очень построили музей одновременно, где стоят машины разных поколений. И с другой стороны сервис. Այնքան ճիշտ էր ներկայացված այդ ամենը, չէ՞, այնքան գեղեցիկ էր, այնքան ռետրոյա ժամանակակից է խառը։ Շատ հետաքրքիր է, որ քո աչքի առաջ երևում է մի քանի սերունդ, շատ հետաքրքիր է պրոգրեսին նայել, բայց ամենահետաքրքիրն է, որ կապ չունի որ սերնդի ավտոմեքենան է քո աչքի առաջ, ինքը քեզ էմոցիա տալի մինչև այսօր։ Shelby-ն ինքը ոնց որ պատրաստել է, որ Ford Mustang մեքենան ավելի են հզորացնում ու սպորտային ավելի դառնում։ Լիդա հայացքին էլ ինքը ոնց որ խարակտեր ունենա։ Ու չասես կա Shelby շոր, Shelby գլխարկ, Shelby կոֆեի բաժակ, Shelby սումկա, Shelby գալստուկ։ Ես չարես, գալստուկ է։ Խնդրեմ։ Այսինքն աշխատում մարքեթինգը, որ աշխատում է ժողովուրդ ջան։ Այս Shelby-ն իր հանգարանն ունի, ոսենք սմերս, քանի հատ տեսակ կա, չէ, ավտոների, ամեն ինչի։ Հիմա պատկերացնում մենք էլ ունեինք երազ ժամանակին։ Ինչ երազ ունեինք, հա, որ ինչ Երազ։ Ցանկություն որ լավ մեքենա կունենաք։ բաց ստացված աշխարհի ամենահայտնասեր մեքենան։ Նայ, ինչ եղավ։ Ինքը որ ունենա հանգարան, մի ավտոն էր դրած ելնելու, ոչ մի առաջընթաց չկա։ Հա, այդ մեկն է, բայց գիտես քեն ասել ամենահայտնասեր ավտոմեքենան դա երազը։ Որտեղ ոչ մի երազ իր ինքը իր կամքով չի կարած Հայաստան Հանրապետության տարածքը լքի։ Չամպիոնացել է այդ շատ հայրենասեր է երազը, շատ։ Շատ գեղեցիկ հետույք ունի այս ավտոմեքենան իմ կարծիքով ու այս գեղեցիկ ֆոնի վրա էլ ուզում եմ ավարտենք մեր Shelby ցուցահանդեսը։
Մենք այն թիմն ենք, որ ձեր երազանքը կդարձնի իրականություն։ Միտք, դիզայն, ոճ ու պրոֆեսիոնալիզմ։ Ամեն մի գիծ, ամեն մի լուծում մեր թիմի կողմից մտածված է։ Հաստատված ու ստորագրված որակի երաշխիքով մնում է կառուցել։ Next Gen Vision, ճարտարապետական արվեստ։ Browser, մազերի հարդարման պրոֆեսիոնալ կոսմետիկ միջոցներ տղամարդկանց համար։ Значит, областной Лас-Вегас закончился, и мы потихоньку возвращались домой. Ну, друзья, добро пожаловать в Калифорнию. Мы буквально 2 минуты назад пересекли границу штаты Невада и Калифорния. Сейчас Но на пути нас ждала деревня Калико. Քալիֆորնիա առաջարկով գնացինք, այո, որովհետև դա այն գյուղն է, որը իր մեջ ունի տրամադրություն, ունի պատմություն։ Հեսա, հասանք գյուղ, տղաներ եւ աղջիկներ։ Մենք այստեղ կանգնում ենք։ Քանի արևը չի գնացել դրոնը հանենք նա նկարենք։ Երբ որ խոսում ենք իմ սիրելի Հայաստանից ու ասում ենք քանի տարվա դարի պատմություն ունի մեր երկիրը, ես մի հատ այդպիսի գյուղ չեմ տեսել, որ այդ բացատրի, որ մենք այդքան դարի պատմություն ունենք։ Իսկ այդտեղ մտնում ես մի ցանկացած տեղ, որ գրեթե, ասենք 100 տարվա պատմություն էլ չունի, բայց այնց է մատուցվում, որ նայում ես ասում ես, «Վաու»։ Կալիկո! Օրա հլստե ինչ ա գրած, no drone։ Ճոգում ես դրոնով սաղ գյուղը նկարեցի։ Այդ գյուղում էլ դրոն չէի դողում թռցնել, մի քանի տեղ գրած էր։ Ես ուրոնից իջա մի անգամ ես կիսաքնած, էլի քնած է ես տեսա, կիսական։ Նայ։ Friendly? Friendly. Husky։ Siberian husky։ Ես, եթե չեմ սխալվում, բանն է, že պաժարնի է եղել, ինչ է եղել, այս գյուղի կրակ հանգցնողն է եղել։ Այստեղ մի քիչ մութ, հա։ Բայց սենց են ապրել մի ժամանակ։ Ես սովորական գյուղացի կունա։ Ուստեղ լույս չկա, հա, հատուկ ձևի։ Այս իրանք կուխնյան է եղել, փեչը, մեջը, ամեն ինչը։ Ինձանական սենց սարքեր են ամեն ինչ իրա այդ պոեզի գծերը, բան ուներ անգամ, ինչ-որ բեմ ուներ, որտեղ ճիշտ է, մարդ չկար բացի մեզնից ու հանդիսատեսել չկար։ Այն իրաց կլուբն է եղել, որտեղ հիմա ելույթ կունենանք մենք։ Реально, я как Գալիս եմ այդ ելույթ ունենք, դավայցի։ Բամ, բեմի վրա էշություն է ինքան, ջև ասում, ես չգիտեմ, իմ մոտ բանա, բնազդ է, բեմ տեսնում եմ, գիժ-գիժ բարձանում եմ այդ բեմի վրա։ Հայրենի համագյուղացիներ, այսօր Կալիկոյում մեծ ուրախություն է, ձեն բլագադարելիա, դու ուենաճիժներ, Բարև ձեզ, հայկելի գյուղացիներ, մենք պետքա չասենք, որտեղ ենք գտնվում։ Հիմա ես եմ, իրոք ես եմ կայնի։ ես պետք է ասեմ ինչ է, ես գյուղացի։ Ես պետք է ասեմ ինչ։ Ես գեղի պետք է ես։ Ես գիտեմ, որ դու ժամանակին բալագի քեվ երկհաստալա ես։ Հա, եղել է։ Հիմա ես կուզեմ, որ մեր ջիժեն բժելու համար մի բան երկի ես մանա։ Բայց ես որ երկիմ դուք պետք է բարեք ուրեմն։ Ապա, Okay։ Քո գալուն եմ սպասել, ես շատ վաղուց։ Դու եկել ես իմ գյուղ։ Ապա բայց դու երկի ես չգիտեի։ Ուրիշ երկի, ուրիշ։ Սպասի։ Սիրել չի տրվում, կյանքում ամենքին,
Էդե ինչ արած, գնում ես Բացի շնորհ բանակ, երկում, չէ։ գնում ես բանակ, գնում ես բանակ։ Սա այսքան։ Հիմա պատկերացրա դու նոր եկել ես գյուղ, եկել ես գյուղամեջ կանգնել ես, մեր մոտ կոչվում է Եղցի Բալան։ Ու մի հատ պապիկ ա գալի, այսպես գալիս են։ Ես գալիս են մոտիկ։ Մի հատ sense կանեն անում։ Ու հարցնում։ Էդ ում թորն ես։ Ականջի տակ բարձր գարուն։ Գնացել եմ ճարտար մեր գյուղը, պապիները նստած են։ Հոպար ասես, գլխավը շորտամ, այսօր խոզի միս են կոյտում։ Ասեցի դե, հոպար, ես բա չէ պատտվեմ տամ մատաղենիմ քեզ։ Իջանք ճարտար, հոպարն ասես մտնում եմ միս երունիմ կյամ։ Ես էլ դուրսս ես կանգնած եմ։ Երկու հատ ես բիձա նստած նայում են ինձ։ Ասմա, կարող ասան Սարգիս Գրիգորյանն է։ Եմեգն ասում է, հա, ես նման է Սարգիս Գրիգորյանին։ Ասում է, ինչա կորսել ստեղ, որ կամաստեղ։ Հա, մի ժամ տես խոսացին։ Վերջում հասավներ ասեցին, այդ Սարգիսը դա իջի, նայ ոնց է ծավով բան էլի։ Կանչեցին, հա մի եկա տենց է։ Դու ով ես։ Ասի դե այստեղ հյուր եմ եկել, բանս կա։ Դու Սարգիսին Գրիգորյան ճանաչում ես, ասեցի, չէ, բայց դու ինչ ես, ասեցի դե արվեստի մեջ եմ։ Բա ասում է Անը քեզ քիչ օգնում։ Սարգիսը։ Ասի հոպա, ես եմ Սարգիսի Գրիգորյան։ Սաղ լսալս ինչ ասել եմ։ Մամա սաղ լսալա։ Ու տենց էլ սաղ իդել քֆուրտը վիդել ինչ ասի։ Բայց ես պիտի չգրվեց, չէ։ Hi. How are you? Ես գինո բոշկեքն է, հա, փաստորանի։ Սա գինի չէ, երևի ինձ թվում է ջրերը, ջուր այն շոտ, տես։ Բայց կդզեր չէ որ գինի լիր։ Ես գնաց եկել աստեղ էլի։ Oo. Hangisi? Տեսում եք, Վովան խոդեց տրակտորը։ Գյուղից են ա գալիս։ Ապա շատ հետաքրքիր գյուղ է ու կոնտրաստ կա էլի իր մեջ։ Ես օրինակ մեր գյուղերի հետ եմ համոտում ու ասենք մեր գյուղում sense գնալցք բան, թեկուս հինա, չէ, ինքը հինա, բայց տեղ ոնց զգացվում որ տեխնոլոգիա կա։ Առաջընթաց։ Հա։ Мы когда туда приехали, я сразу почувствовал атмосферу своего села. Я, потому что каждый год ездил по 2-3 месяца, оставался у себя в Ахалкалаке. И чем Калику круче моего села? Ничем. Все то же самое. Просто они смогли красиво упаковать и подать людям, чтобы люди туда ездили, смотрели. Описание места. Город-призрак Калико проехать невозможно. Он встречается каждому проезжающему по пути в национальный калифорнийский парк Долина Смерти. Բայց Каликоյի մասին ինչ ենք խոսում? А при чем же вы мыслите? Все потому, что повсюду можно увидеть указатели Ghost Town, которые так и манят всех и Սարգիս Օսկրի ու եք տարեմ ես։ Ինչ Կալիկո, դու Կալիկոյի մասին ինչ գիտեք։ Կալիկո, հանելուկային, միստիկ ու տարօրինակ գյուղաքաղաք Մոխավե անապատում։ Պատմական սկիզբը 1881 թվական, պատմական ավարտ 1910 թվական։ Բնակության պատճառը արծաթի հանքերի հայտնաբերումն էր, որը շատ կարճ ժամանակում սպառվեց, ուստի բնակչությունն էլ հեռացավ։ 1951 թվականին հարուստ կալվածատեր Ուոլտեր Նոտի ջանքերով անապատ դարձած ու լքված քաղաքը ռեստավրացվեց եւ դարձավ քաղաք-թանգարան բաց երկնքի տակ։ Մուտքը վճարովի է, մեծերի համար $11, երեխաների $5, կամ բազմաթիվ այլ վճարովի ծառայություններ, քեմփինգ, գիշերակաց, արծաթի պեղում եւ այլն։ Այս մեր գյուղի ու Կալիկոյի տարբերությունը այն է, որ մեր գյուղը ապրում է ու ամենահրաշալի տեղն է իմ համար։ Ոչ թե город-призраков։ После того, как мы выступили с концертом, к которому готовились очень давно, после этого поехали, заправились и уже направлялись домой. И по пути поняли, что хотим покушать.
Бананерում մոտ է։ Куда это мы приехали? Прекрасное место. Пойдемте. Մի հատ ցինկից ինչ-որ մի հատ շինություն է, մեջ մի հատ տատի է։ Зашли туда, одна женщина была, и больше никого не было. Hi. Hello. This is America. Այդ location-ին նման տեղեր ես տեսել եմ մենակ կինոների մեջ շատ տիպիկ ամերիկյան տեղեր։ If you don't mind, can we record those? Yeah, that's fine. Thank you so much. Մի տատիկ էր աշխատում։ Դու դες վալյա դեմքով եկա։ Не знаю, почему, но нам так смешно было, что мы не могли даже заказать еду. Мы сидели, эта женщина каждые 5-10 минут уходила, приходила, спрашивала, мы не могли заказать, что мы хотим. Я просто взял один милкшейк. I would like drink milkshake. Դա շատ խնդալը միլշեյք էր սարքում։ Սա զբարը դրրմ վերջը։ Ունես բարի ժպիտով անգամ։ That's a very Thank you so much. Thank you very much. Thank you. Давай, Эрко кофе меньше надо. Я шел. Everybody. Я не знаю, что тогда с нами было, но это было очень смешно. Մոտի ծաղում ենք, այնդ անհանմար է, Տեր Աստված, այդ կինը չի հասկանում մենք ինչ ենք խոսում։ Ազիվ ոսկնա կարողանում այս սաղից թարգմանի բանանի։ Я думаю, ладно, давайте попробуем бургеры заказать. Просто մի հոգի է սարքում ախպեր։ Հացում չէ, դից մի հոգի սարքի։ Ես տունը ասել եմ ամսի 23-ին եմ գալու, արդեն ամսի 25-ին է։ Я говорю, сколько примерно ждать? Они говорят, 15 минут. И реально 15 минут приготовил его. Տատի ջան, կներեսվելի որ մենք պրոստը անգլերեն չգիտենք։ Ու դու հիմա ինչ ես մտածել քո մեջ, թե մենք ինչ ենք ծիծաղում։ Ne ոնց էր ուտելիքը։ Լավ, դու ասա։ Լավ է, մերսի։ Հարգվի կարան գնանք քն սուրդա։ Էլենք։ Всего вам доброго. До пока. Ինչ ասում բաժանորդագրվեք, սեղ մենք զանգանք, բամբակ, չգիտեմ, ինձ լայքի, մայքի, այդպես ու եղեք մեզ հետ ճանապարհի հետ։ О, действительно. Որոշել ենք Ամերիկայի բոլոր քաղաքները գնանք։ Ինչքան դա կհաջողվի, չգիտեմ։